Ասացի, որ սիրիայից ես եկել, չէ՞։ Այո։ Ինչքան ժամանակ է այստեղ ես։ Մոտավորապես 2 տարի դեռ չեղավ։ Հույսով եմ հուլիսին գամփոխչանա 2 տարին։ Հա, ինչո՞վ ես զբաղվում բա այստեղ։ Ուսանող եմ, ինչպես բոլորի վես, բժշկականի ուսանող եմ, հալև սկսած էի եւ այստեղ ալ գշարունակեմ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ներս։ Իսկ ասենք Հալեպի մշակույթի ու Հայաստանի մշակույթի մեջ շատ են տարբերությունները, ինչ ես նկատել հետ։ Չէ, ես գսեմ նմանություններ ավելի շատ են, քան տարբերությունները։ Օրինակ նմանություններ են գրնանք հիշել արվեստի նկատմամբ սերը, մենք բոլորս արվեստ շատ կսիրենք եւ շատ կհարգենք։ Օրինակ Հալեպի մեջ ունենք 4 հայկական երաժշտանոց և պետական եւ միակ պետական երաժշտանոցի թե ուսանողները թե դասադուները մեծամասամբ հայեր են, ուրեմն շատ նման ենք այդ առումով։ Ուրիշ բան էլ գրանք հիշել Դամասկոսի մեջ գտնվող, այսինքն պետական միակ սիմֆոնիկ նվագախումբի ղեկավար նորեն հայ է, Միսակ Բաբուդարյանը։ Բայց եկեք չսահմանափակվենք նմանություններով, տարբերություններ ալ քիչ մգան։ Գիտեք, շուգայի մշակույթը քիչ մը տարբեր է։ Երբեմն, երբ որ մենք շուգա մտնենք, օրինակ ինչ որ գոշիկի կամ ինչ որ բանի ապրանքի քին հարցնեմ, ցուցադրողը գսե այնտեղ գրած է։ Բայց եթե այդ բանը սուրյա վատայեր, կարծեմ հաջորդ օրը խանութը կկոցվեր, որով հաջախորդ չէր մտներ այդ շուգան։ Բայց զարմանալին այն է, որ նույն այդ խանութեն ելած ժամանակ գրնալ լալթուն մարդոց հանդիպիս անզանոտ մարդիկ, մոդենան եւս սկսին հարցումներ հարցնել քեզի, ով ես, ինչ ես, ինչ անունդ, ինչ գնես, ուր գերտաս, բան անզանոտ են։ Այդպես բան չի գա սուրյո մեջ, եթե անզանոտ են, չեն մոդենար ընդհանրապես, իհարկե եթե հարցում պիտի չհարցնեն, այդպես։ Իսկ օրինակ հայերի մոտ ու իմ մոտ էլ տենց կարծիք կա, որ մուսուլման աշխարհում շատ ավելի կանանց նկատմամբ բռնությունները, բանը տենց բաները ավելի շատ են։ Օրինակ դու որ ընդեղ ապրել ես ու Հայաստանում ես, ինչ ինչ քո կարծիքը ո՞նց է, շատ է տարբեր մշակույթները այդ առումով։ Այս առումով գուզեմ շեշտել, որ սուրյո մեջ գտնվող հայերը քիչ մը տարբեր են սուրյո բնիկ արաբ, ինչպես ասիր, մահմեդականներն։ Չէ, այդքան համացան չեմ։ Ձայրահեղ մարդիկ կան, որոնք շատ խդրականություններ գտնեն, բան, բայց այդքան խդրականություն չկա։ Նույն խդրականությունները, ինչպես քիչ առաջվա հյուրն ալ խոսեցավ, կան, բայց ավելի թեթևացած։ Մեկ բան նկատած եմ, որ գարձեմ սուրյահայերու մեջ չկա, կամ քիչ է, շատ քիչ է գին կամ ամուսին, ընդհանրապես ամուսին ծեծելը։ Ես շատ լսած եմ, օրինակ լրատվական միջոցներ են, որ օրինակ գիներ փողոքած են իրենց ամուսիներու կողմը, բանի ծեզի ենթարկվելուն։ Այդպես բան չի գա, որովհետև եթե լսվի, որ ինչ որ դղամարդ մը ծեզածը իր գինը գսեն, ինչ է արապես ցուն, բան, այդպես հետաքրքիր է։ Իսկ Հայաստան որ եկար, ո՞նց ընդունեցինք, ընդհանրապես սիրիա հայերին լավ են ընդունում Հայաստանում։ Շատ լավ, ընդունելությունը շատ լավ է, ժողովուրդը հասկացած է, որ մենք բոլորս մեկ ազգ ենք, դարբերություն չի գա, խտրականություն չի ցներ։ Օրինակ քիչ առաջվա օրինակին ես որսի ջամփան որևէ մեկ անց կգնա մոդենալ եւ հարցումներ սկսի հարցնել, արդահայտվելու կարողություն կա, որ շատ մտերմիկ մտնոլորտ կստեղծի բոլոր մարդոց հետ, այդպես է։ Իսկ որ տանում են արևմտահայերն ես խոսում, ո՞նց են վերաբերվում։ Օ, այդ արևմտահայերենի նկատմամբ վերաբերմունքը շատ շատ դարբեր է, լայնածավալ է, ես կսեի։ Երբեմն այնքան շատ լավ է, որ որոնք հետևի դվյալ ապրանքի արժեքի բարձրացումը, որովհետև կգարձեն, որ սփոսաշրջիկ ենք մենք։ Այդպես զարգացած գիրք դասակարգը գեսը կհասկնա, գեսը կփորձե հասկանալ։ Երբեմն շատ քիչ բարականերու խորտ վերաբերմունք կա, բայց ես իմ կարծիքով չհասկանալու պատճառով է այդ վերաբերմունքը։ Իսկ հետաքրքիր ծաղալի դեպքեր ի՞նչ ես, որ լեզուն չհասկանալու կամ տենց բան հետ կապված եղել են։
բազմացի վեն չեմ գրնարում եք մեկս էլ, մի քանի ադը գրնամ նշել, որնակ գիտեք թողելուն ինչ կսեն թողել, ահա ձգել, այո ձգել, ձգել, ուրեմն ընկերներս մեկը գվացմ էր, ճամբարի կացած էին, իմիջ այլոտ ճամբարը պանագում է արևմտահայերենով, ճամբարի կացած էին, այսպես նստած է ինքը ձեռքերը ձալլած, երևեն ընկերը գուկա, գսկսի ձեռքերը քաշել, որպես գադակ, գսե ձգե, ձգե, գսկսի ավելի քաշել, գսե չէ, չէ, ձգե գսեմ գոր, գցավի գոր, հա, ավելի կքաշե պան, վերջը հասկացանք, որ արևելահայերենով ձգել կնշանակե քաշել, իսկ ճիշտ հագարակն է արևմտահայերենով. Ուրիշ դեպք էլ պատահած է, հենց իմ հարազատիս հետ, գիտեք գազարին ինչ կսեն հայերենով, ստևղին, այո, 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 ստևղին, ուրեմն հարազատս նոր ժամանած էր այստեղ, գիտեք բոլոր հայրենատարձերու պես մակրամակուր հայերեն պետք է խոսի, բան, կացեր է շուգա, հարցուցած է, գներեք ստևղին գծախեք, գսե էդ որնա, գսե ասանք երգար նարնչակույն է, գսե էդ ինչ գույնա, գսե ուրեմ մենք հիմա գարձես կիչ մը խնդիրի մեջ ենք, մեր միավորող թրոշակին պետք է թիմենք, գարմիր, գաբույտ, երորդի ինչ է, գսե զիրանագույն, հա, գսե զիրանագույն է ու նավաստակը գուտ է, հա, գսե գազար ես ուզում, հա, այդպես, այդպես գասկնան էրարում, իմիջ այլոց արապերանով աջազար է, բայց մենք չիքիցա, որ գործազություն ունի, որ մի ես ուզեցի ավսպրել, պամը, բատվիրելուն ավսպրել գսեն, արևմտահայերենով, զանքեցի սի, բարևցես գուզեմ ավսպրել, սավ չունենք, սավ չունենք, սի, բայց ես տեր չեմ ուզած իմ ուզածս, սավ հա, բայց ավսպրել չունենք, այդպես. Շատ հետաքրքիր է, իսկ դու ասացիր, որ հասարակությունը լավ է ընդունում սիրիա հայերեն, չէ, իսկ պետության կողմից, այդ կարգավիճակի առումով, չգիտեմ տարբեր հարցերով, ոնց է ընդունելությունը։ Շատ լավ, պետությունը անպայման շատ լավ գնդունի, հադուկ թյուրություններ ապահովված է սուրիա հայերուն, օրինակ վիզայի վերապերմամբ, գացության քարտ, երկարաժամկետ, երկարատև, դասը դարվա գացության քարտեր ունինք, ուսման վարձը բավական զեղչերու ենթարկված է, օրինակ մենք ճիշտ տեղացի պես կվճարենք, բայց մեկ բան կա, որ գարձեմ բոլոր սուրիա հայերուն ալ քիչ մը կնեղացն է, լրատվական միջոցները մենք կնգարակրվինք որպես փախստական, ճիշտ է, մենք փախուստ տված ենք, բայց հայերեն լեզվով այդպես կստացվի այս բառը, որ ռեֆյուջիին թարգմանությունն է, ճիշտ, չէ, փախստականը, հետևաբար մենք երկու հետևանք կա այս առումով, կամ պետք է գարգավիճակը ստանանք փախստականի, կամ այլ փախստական չի կոչվինք, որովհետև մենք փախստականի գարգավիճակ չունինք, ինչպես գիտենք բոլոր երկիրներու մեջ փախստականները բնակարանով ամսական վճարումով ապահովված են, բայց մենք այդպես գարգավիճակ չունենք, այսինքն կամ հայրենատարձ պետք է կոչվենք, կամ փախստական, երկու քիրարետ չլար։ Շատ հետաքրքիր մարս ասում, իսկ օրինակ հայրենադարձների հետ կապված ուրիշ ինչ խնդիրներ կա, որ դու տանում ես ու կարծում ես պետք է լուծվի։ Ես կսեի այդքան շատ խնդիրներ չի կան, եկեք եղածը պահպանենք, ամենակարևորը եղածը մնալն է, որովհետև այդքան սխալ բաներ չի կան, մեկ բան կուզեմ ավելցնել, քիչ առաջվա օրինակը, որ ուզեցի ավսպրել, բայց ասավ չունինք, այս օրինակեն կհասկնանք, որ շարան մը սխալ հասկացողություններու հիմքը հենց չհասկնալու կամ հասկնալու հակված չլալն է, այսինքն մենք ավելի պետք է հակվածը լանք, որպեսի ուրիշին հասկնանք, թե գուզ քիչ մը դարբեր կխոսի կամ արոգանությունը դարբեր է, այդ է գարձեմ փոփոխվելիք դարբերությունը, ուրիշ բանալ, որ համասարանը ներս արևմտահայերենի դասավանդումը ավելի ընդլայնի, որովհետև շատ մեծ սփյուռքը հայեր կճամփորդեն Լիբանան, Բեյրութ կամ Վենետիկ, որպեսզի արևմտահայերենի մեջ զարգանան,
մենք գրանք իրենց Հայաստան փերել, չէ՞, որովհետեւ իրենք հենց հայերու հետ շփվելով, շաղվելով ավելի զարգացնեն իրենց լեզուն։ Շատ հետաքրքիր է, Պաստրան, արևմտահայերեն սովորելու համար պետք է գնալ Բեյրութ, Դամասկոս կամ Վենետիկ, այլ ոչ Հայաստան։ Գա Հայաստան, չէ, ինչու սուտ խոսենք, գա Հայաստանի մեջ, բայց այնտեղ ավելի շատ զարգացած է։ Շատ մերսի, շատ հետաքրքիր զրույցի համար։ Շատ հետաքրքիր է, մերսի։